Այսօր նոյեմբերի 6-ն է 27-ի առաջին լրատվականը սկսում է աշխատանքն ուղիղ եթերում տաղավարում Արթուր Աղավեկյանն է բարի լույս։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Միջազգային մամուլում Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի վերջին ռազմական հարձակման մասին սեպտեմբերին 800 հրապարակում է եղել, հոկտեմբերին 1000։ Հայաստանի պաշտոնական ներկայացուցիչ Անի Բադալյանի խոսքով էթնիկ զտումների մասին օբյեկտիվ լուսաբանումը մամուլում կենսական է։ Հայաստանի արտգործնախարարությունը պարզաբանել է Արարատ Միրզոյանի հայտարարությունը խորհրդարանում, թե Հայաստանի ինքնիշխան տարածքի 200 քառակուսի կիլոմետր գտնվում է ադրբեջանական օկուպացիայի ներքո։ Նշվել է, թե խոսքը ոչ միայն 44-օրյա պատերազմից հետո, այլ դեռևս 90-ականներից ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքների մասին է։ Փոխարտգործնախարար Վահե Գևորգյանը Կամերունում ֆրանկոֆոնիայի նախարարների 44-րդ համաժողովում հայտարարել է, թե պետք է անհապաղ միջոցներ ձեռնարկել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքները երաշխավորելու համար։ Նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանն էլ հայտարարել է, թե խաղաղության ամենամեծ գրավականը կլինի, եթե Ադրբեջանը համաձայնի, որ Արցախի հայերը վերադառնան իրենց տները միջազգային ինչ-որ երաշխիքով, թեկուզ եւ ինչ-որ աստիճանի ինքնավարությամբ։ Այսօր իրոք մեր գլխավոր օրագարկային հարցը պետք է լինի արցախահայության իրենց հայրենի վերադառնալու հարցը։ Միջազգային արդյունքը այսօր գոհ է դրան։ Ինչպես 44-օրյա պատերազմից անմիջապես հետո բոլոր աշխարհը ասում էր, որ զենքի ուժով հնարավոր չի այս հարցը լուծել և փակել, որ Արցախի կարգավիճակի հարցը բաց է մնում, առնվազն խոնե ասում էին, որ միգուցե կարգավիճակի հարցը կմնա հաջորդ սերունդներին, բայց Փաշինյանը և իշխանությունը ամեն ինչ արեցին, որպես այդ հարցը մոռացվի։ Եվ այսօր մենք կոչեցինք Արցախը, քննարկեցինք, ուղղակի նվիրեցինք Ադրբեջանին, որտեղ մենք արհամարեցինք այդ կոչերը, մենք գնացինք այդ ճանապարհով։ Նույնը այսօր է։ Աշխարհը պատրաստ է այսօր մեզ աջակցելու, որպեսզի արցախահայությունը վերադառնա իրենց տները։ Նրանք միջազգային օրենքի շրջանակներում ունեն այդ իրավունքը, բայց այսօր արվում է նույնը։ Պաշինյանը և իշխանությունը ուղղակի արհամարում են այդ հարցը, ուզում են ընդմիշտ փակեն։ Ավելին, այսօր ինչ-որ մի նոր ալիբի են գտել արդեն, և դա շրջանավության մեջ է դրվել։ Առայն որ եթե հանդարտ մենք արցախահայության իրենց դները վերադառնալու հարցը բարձրացնենք, ապա Ադրբեջանը իր քաղաքացիների Հայաստան վերադարձնելու հարցը կդնի։ Բայց սա արդեն, ասեմ, միաժամանակյա անպարոյականության և յունաստական անմեղսունակության քաղաքացիական է։ Անպարոյականությունը, որովհետև Փաշինյանը և իշխանությունը արդեն մի դարուց ավել է, որ ադրբեջանցիների Հայաստան գալու հարցը քննարկում են և համաձայնություն են տվել։ Անկրաների վերադարձի հարցին են համաձայնություն տվել։ Եվ հիմա խոսել ինչ-որ այդ երկուս նույն հարցի առնվազն ուղղակի անպարոյականություն է։ Իսկ դիվանագիտական անմեղսունակությունը, եթե դու թույլ ես տալիս, ինչ-որ դու նախ կարծես, որ այդպես է կամ թույլ տալիս այլոց, որ այդ երկուսի վերադարձը նույն հարցության վրա դնեն։ Արցախահայության իրենց դները վերադառնալու հարցը այսօր վերաբերում է նրան, որ նրանք ընդամենը մի ամիս առաջ էթնիկ զտման արդյունքում դարձել են փախստական, այո, Հայաստանում, բայց նրանք փախստական են, որտեղ իրենց դներին դուրս են բրնդվել։ Նրանք այսօր իրավունք ունեն, նրանք իրենց դուները գնան, իրենց հայրենիքը, որտեղ ապրել են սերունդներով հազարամյակներ, որոնք երբեք Ադրբեջանի կազմում չեն եղել, սոցիալական շրջանում էլ ունեցել են ինքնավար մարզ, և նախորդ 30 տարում էլ վարել են ինքնավարության պայքար, այդ երկու վերադարձերը ինչ որ նույն հարցության վրա դնել, սա իսկապես դիվանագիտական անմեղսունակության քաղաքացիական է։ Գերմանիայի արտգործնախարար Անալենա Բերբոքը Հայաստան այցի վերջին օրը այցելել է հայ-ադրբեջանական սահման, հանդիպել Եվրամիության դիտորդական առաքելությանը։ Առաքելությամբ Եվրամիությունն ընդգծում է իր կոնկրետ համերաշխությունն ու աջակցությունը, ապահովում ավելի մեծ կայունություն և նպաստում Հայաստանի և Ադրբեջանի միջև վստահության ձևավորմանը, ասված է Գերմանիայի արտգործնախարարության միկրոբլոգում։ Պաշտոնական Մոսկվան պնդում է, թե Երևանին Հռոմի ստատուտը միջազգային քրեական դատարանի կանոնադրությունը չեղարկելու մասին առաջարկել էր ներկայացրել
ստացել, նա առաջարկեր ներկայացրել նախքան դրա վավերացումը։ Մոսկվայից երկել են Հակոբ Արշակյանի հայտարարությունը, թե Հայաստանը դիվանագիտական խողովակներով Ռուսաստանին առաջարկել է երկկողմանի պետական համաձայնագիր ստորագրել, որը կբացառի միջազգային դատարանի որոշումների կիրառումը երկու երկրներին վերաբերող հարցերում, սակայն պատասխան չի ստացել։ Նշվում է, թե խորհրդակցությունների ընթացքում ռուսական կողմը պատասխան առաջարկներ է ներկայացրել գնալ դատարանի մեխանիզմների գործարկման ճանապարհով առանց Ռոմի կանոնադրության վավերացման, բայց առաջարկները անտեսվել են։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատյուշևն ասել է, որ բոլոր նախադրյալները կան Ադրբեջանի ու Հայաստանի միջև խաղաղության պայմանագիր ստորագրելու համար։ Նա նաև հայտարարել է, որ Ադրբեջանը հիմա տնտեսական մեծ պոտենցիալ ունի։ Ռուս խաղաղապահները եւս մեկ դիտակետ են փակել Լեռնային Ղարաբաղում, Շուշիի շրջանում։ Սեպտեմբերի 19-ից ի վեր փակվել է 9 դիտակետ եւ 16 ժամանակավոր դիտակետ։ Ավարտվում է խաղաղապահ զորակազմի ռոտացիան, ինչպես նաեւ զենքի եւ ռազմական տեխնիկայի ուղարկումը Ռուսաստան պլանային վերանորոգման համար։ Ոստիկանությունը հայտնել է, թե Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածները, որոնց տրամադրվել է ժամանակավոր պաշտպանություն ստացած փախստականի կարգավիճակ, Հայաստանի քաղաքացիություն ստանալու իրենց դիմումները կարող են ներկայացնել նոյեմբերի 6-ից։ Դրանք կքննվեն սեղմ ժամկետներում։ Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպության աջակցությամբ ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովինքից անվտանգության խորհրդի հետ համատեղ ստեղծվել է անվտանգության ոլորտի ժողովրդավարական վերահսկողության ազգային հարթակ։ Covid-ն ու պատերազմը որոշ ժամանակով ընդհատեցին աշխատանքները, դադարից հետո դրանք կրկին վերսկսվել են։ Ընդլայնված կազմով քննարկումներին մասնակցեցին Հայաստանի ուժային կառույցների ներկայացուցիչները, օմբուդսմենը, փորձագետների ԱՀԿ-ից ու այլ շահագրգեր անձինք։ Ստեղծված հարթակի գործնեությունը միտված է անվտանգության ոլորտի բարեփոխումներին, ազգային ժողով կառավարություն քաղաքասարակություն փոխգործակցությանն ու խորհրդարանական վերահսկողության գործիքակազմերի ուժեղացմանը։ Երկօրյա նիստերի առանցքում անվտանգային կարևոր հարցեր էին. Ոստիկանական բարեփոխումները դրանց գնահատումն է, ուժային կառույցներից պաշտպանության ոլորտի բարեփոխումները կետ առ կետ, ապագային միտված հիբրիդային պատերազմներին վերաբերվող, հա՞, տեղեկատվական անվտանգության վերաբերող հարցերը խոսեցինք, զինվորական օմբուդսմենի ինստիտուտի մասին, բնականաբար այդ գաղափարը մենք ներառում ենք այսօրվա պաշտպանի գրասենյակի տիրույթում։ Արկա բացերը վերացնելու համար առաջիկայում կկազմակերպվեն խորհրդարանական լսումներ։ Քննարկվել եւ արդեն նախագծվել են տեղեկատվական պատերազմներին դիմակայելու մեխանիզմներն ու այդ համատեքստում ներկայացվել են մի շարք առանցքային զեկույցներ, նշում է Անդրանիկ Քոչարյանն ու հավելում։ Այդ զեկույցը հիմքը հանդիսանելու տեղեկատվական ստորաբաժանում ունենալու հեռանկարը դարձնել իրականություն։ Շատ փակագծեր չբացեմ, որովհետև այսօր բոլորիս աչքի առաջ պատերազմը երբ որ սկսվում է տեղեկատվական պատերազմը, հետո նոր թնամուները սկսում են կրակել կամ չկրակել։ Եվ մենք մեր կաշվի վրա ենք զգացել, թե 40-օրյա պատերազմի, թե 44-օրյա պատերազմ, որտեղ այնուամենայնիվ աշխարհի բանակները ոչ միայն հատուկ ծառայությունների միջավայրում են այդ խնդիրները պլանավորվում եւ իրացում, այլ նաեւ ունեն այդպիսի ստորաբաժանումներ։ Ըստ Քոչարյանի, տեղեկատվական պատերազմներն այսօր առավել քան վտանգավոր են։ Հայաստանի ներսում առավոտից իրիկուն բայղուշների կերպարով այդպիսի տեղեկատվական պատերազմ է հայտարարված մեր երկրին ներսում, որովհետև առավոտից իրիկուն ինչ են ասում՝ վաղը կհարձակվեն Սյունիքի վրա, վաղը կգրավեն Սևանը, կմնա միայն Երևանը, դա էլ է շատ պատերազմ։ Եթե իրենք իրենցով են այս բայղուշությունը անում, նշանակում է իրենք արդեն հիբրիդային պատերազմի ազդեցության տակ են, որը կիրառվում Ադրբեջանի կողմից կամ այլ երկրների։ Եթե դա անում են պլանավորված, ուրեմն ծառայում են այլ պետությունների։ Հայ ազգային կոնգրեսի մամուլի քարտուղարը կեղծիք է անվանել դաշնակցական պատգամավոր Արծվիկ Մինասյանի հայտարարությունը։ Հայաստան խմբակցության քարտուղարն օրերս ասել էր, թե ձախողված ազգային կոմիտեի կողմից առաջադրված ժամանակավոր կառավարությունը պետք է գխավորեր նախկին օմբուդսմեն Արման Թաթոյանը, իսկ բոլոր նախկին նախագահները եւ կաթողիկոսները պետք է նաեւ հրապարակային աջակցություն հայտնեին այդ գաղափարին։ Մինասյանը նշել էր, թե առաջին նախագահը բացասական է արձագանքել։ Արման Մուսինյանի խոսքով առաջին նախագահի գրասենյակը նման առաջարկ չի ստացել։ Արծվիկ Մինասյանի հայտարարությունը հերքել է նաև մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանը, վստահեցրել, որ Հայաստանում ժամանակավոր կառավարություն ձևավորելու կամ այն գլխավորելու հարց իր հետ չի քննարկվել։
Հրեա վերաբնակիչները գրավում են հին Երուսաղեմի հայկական թաղամասի մի հատված, իսկ հայ համայնքի անդամները Նուրհան պատրիարքի ուղեկցությամբ նստածույց են սկսել։ Ավելի վաղ անհայտ մի խումբ էլ փորձել էր քանդել Կովերի պարտեզի պարիսպները։ Պատրիարքարանը օրերս չեղարկել էր Կովերի պարտեզի գործարքը։ Հակակոռուպցիոն դատարանը բավարարել է Հայաստանի ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն հայրենիք ուսակցության առաջնորդ Արթուր Վանեցյանի հորեղբոր որդուն Կարեն Վանեցյանին կալանավորելու դատախազության միջնորդությունը։ Շվեցարիայի և Հայաստանի քաղաքացի Կարեն Վանեցյանի նկատմամբ քրեական վարույթ էր հարուցվել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի 12.5% բաժնետոմսերը հանցավոր ճանապարհով օրինականացնելու համար։ Դրանք փաստացի պատկանել են Սերժ Սարգսյանի փեսային Միքայել Մինասյանին և գրանցված եղել Զանգեզուր Մայնինգ ընկերության անվամբ։ Նախաքննության ընթացքում Կարեն Վանեցյանի գտնվելու վայրը պարզել հնարավոր չի եղել։ Ռոբերտ Քոչարյանի որդին Լևոն Քոչարյանն այսօր կարող է ազատության մեջ լինել։ Հայաստան Դաշինքից 3 թեկնածուներ հրաժարվել են մանդատից և հերթը Քոչարյանի որդումն է։ Նրա փաստաբանները հայտարարել են, թե մանդատը փոխանցելուն պես նրան պետք է ազատ արձակեն։ Քնչական կոմիտեն հերքել է իրավապաշտպան Ավետիք Իշխանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու լուրերը։ Իրավապաշտպանը Facebook-ում գրել էր, թե իրեն քննի չէ զանգել ու տեղեկացրել վարույթի մասին։ Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն ամփոփող է 1 դոլարը գնում են առավելագույնը 401, վաճառում 407 դրամով։ 1 եվրոյի արկը 426, վաճառքը 445 դրամ է։ Ռուսական 1 ռուբլին գնում են 4 դրամ 33 լումայով, վաճառում 4 դրամ 65 լումայով։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը Բաքվում հանդիպել է Գերմանիայի արտգործնախարարի հետ, իսկ համատեղ ասուլիսում հայտարարել, թե Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումն ու խաղաղությունն այլ ընտրանք չունեն։ Բայրամովը նշել է, հայկական կողմը դեռևս չի արձագանքել Ադրբեջանի վերջին առաջարկներին։ Մամուլի ասուլիսում Բերբոքն օգտագործել է Շուշի և Ստեփանակերտ քաղաքների անունները, ինչին Բայրամովն արձագանքել է հանդիմանությամբ, կոչ արել հարգել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Բերբոքը նշել է, որ Գերմանիան միշտ աջակցել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը։ Գերմանիայի արտգործնախարարին ընդունել է նաև Ադրբեջանի նախագահը Իլհամ Ալիևը, նշել է, որ Ադրբեջանն աջակցում է հարավային Կովկասի երկրների տարածաշրջանային համագործակցությանը, սակայն դա տեղի չի ունեցել Հայաստանի ագրեսիայի պատճառով։ Ադրբեջանի ղեկավարը նաև հավելել է, որ աջակցում է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը և խաղաղության պայմանագրի ստորագրմանը։ Բերբոքը հայտարարել է, որ Գերմանիան աջակցում է Բրյուսելյան հարթակին, որն ուղղված է Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորմանը և խաղաղության պայմանագրի ստորագրմանը։ Թուրքիայի ոստիկանությունը Ադանայում արցունքապեր գազ և ջրցան մեքենաներ է կիրառել ցուցարարների դեմ, որոնք փորձել են ներթափանցել ամերիկյան Ինջիրլիկ ռազմաբազա։ Ցուցարարները պահանջել են փակել ավիաբազան գազայի հատվածում իրավիճակի սրման ֆոնին։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանի և Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենի միջև բանակցությունները նախատեսված են այսօր Անկարայում, քննարկելու են գազայի հատվածում տիրող իրավիճակը, տարածաշրջանային խնդիրները։ Թուրքիայի նախագահի նախկին թեկնածու Քեմալ Քılıçdaroğlu-ն հերացել է գլխավոր ընդդիմադիր ժողովրդահանրապետական կուսակցության ղեկավարի պաշտոնից։ Անկարայում կուսակցության համագումարում կայացած ընտրություններում նա պարտվել է Օզգյուր Օզելին։ Քılıçdaroğlu-ն 2010 թվականից ղեկավարում էր Թուրքիայի ամենահին կուսակցությունը, որը հիմնադրել է Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը։ Իրանի պաշտպանության նախարարը Միացյալ Նահանգներին սպառնացել է, որ լուրջ հարված կհասցնի, եթե Վաշինգտոնը չդադարեցնի պատերազմը և Գազայի հատվածում հրադադար չհաստատի։ Գազայի հատվածում զոհված պաղեստինցիների թիվը գերազանցել է 9700-ը, ներառյալ 4800 երեխաներ։ Վիրավորների թիվը հասնում է 24800-ի, իսրայելի կորուստների թիվը մոտ 1400-ը։
Հզբոլահի հարվածներին ի պատասխան Իսրայելը հրետակոծել է Լիբանանի հարավը։ Անօթաչուի հարվածից զոհվել են մայրն ու 3 երեխաները։ Իսրայելի պաշտպանության բանակի շտաբի պետը հայտարարել է, որ զինվորականները ցանկացած պահի պատրաստ են հարձակման անցնել Լիբանանում։ Ռամզան Կադիրովի 15-ամյա որդին Ադամը նշանակվել է Չեչնիայի ղեկավարի անվտանգության ապահովման բաժնի պետի պաշտոնում։ Այս մասին Telegram-յան ալիքներում հայտնել է Չեչնիայից պետդումայի պատգամավոր Ադամ Դելիմխանովը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Կիևում Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ զրույցում ասել է, թե մերձավոր արևելքում պատերազմը շեղում է ուշադրությունը Ուկրաինայից։ Նա նշել է, որ Ռուսաստանը ցանկանում է, որ Ուկրաինայի վրա եղած կենտրոնացումը թուլանա։ Ուկրաինայի պաշտպանության նախարարը Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Օստինից շտաբ զինամթերք է խնդրել, ումերովը հեռախոսով Օստինին ներկայացրել է ռազմական գործողությունների գոտում իրավիճակը։ Ուկրաինան մտադիր է ձմռանը ակտիվորեն օգտագործել անօթաչու թռչող սարքեր ռուսական շրջանների վրա հարձակվելու համար։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբից արևմուտքին կոչ են արել շարունակել զինամթերք մատակարարել Կիևին, չնայած մերձավոր արևելքում հակամարտություններին։ Ռուսական զորքերը մի քանի հրթիռներ են արձակել Օդեսայի և Դնեպրոպետրովսկի ուղությամբ։ Օդեսայում հրթիռը վնասել է վարչական շենքը, 3 մարդ վիրավորվել է։ Կրիվոյ Ռոգում ռուսական հրթիռը կարողացել են խոցել։ Խերսոնի շրջանում ուկրաինական հրթիռակոծման հետևանքով 9 մարդ է զոհվել։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 306,000 ռուս զինվորի։ Եվ վերջում մարզական լուր առաջին ծանր քաշային կարգում Նոել Միքայելյանը նվաճել է պրոֆեսիոնալ բրոնզկամարտի WBC վարկածով աշխարհի չեմպիոնական գոտին։ Մայամիում կայացած մենամարտում 33-ամյա բրոնզկամարտիկը մենամարտել է Կոնգոյի 35-ամյա ներկայացուցիչի հետ և նոկդաունի ենթարկել 3-րդ ռաունդում։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեզ առայժմ։